հեղինակ համեցեք դիկին զորաբեն։ Ընդամենը կփորձեմ արձագանքել կառավարության ներկայացուցչին, ես չեմ կարծում, որ ունենալով հայ կինոյի օր, մենք դրանով նեղացնում ենք հայ կինոյի համաշխարհային կինոարվեստում ունեցած նշանակությունը, կինոարվեստի ժառանգությունում ունեցած նշանակությունը։ Եթե մենք այդ տրամաբանությամբ գնանք, ուրեմն եկեք տոնացույցից հանենք ընտանիքի օրը, որը բացարձակային օր է նշվում Հայաստանում միջազգային տոնացույցին հակառակ։ Եկեք ապրիլի 7-ը չնշենք, ինչի ենք ապրիլի 7-ը նշում, եւ ինչի ենք ընդհանրապես հայտնելա տեսակետ իրավունք ունի գոյություն ունենալու նվաստացնում կանանց։ Կա այդպիսի տեսակետ մարտի 8-ից ապրիլի 1-ի միամսյակ հայտարարելով, իմ վստահ համոզմամբ, ես օրինակ ոչ չեմ սիրում ոչ ապրիլի 8-ը կամ 7-ը, չեմ էլ հիշում, ոչ էլ մարտի 8-ը, որովհետև ես կարծում եմ, որ կնոջը պիտի սիրել եւ գնահատել ամեն օր, ամեն ժամ եւ ամեն րոպե։ Եվ եթե ինձ մնար, ես նախաձեռնությամբ հանդես կգայի, ես համարել եմ ապրիլի 8-ը եւ մայիսի ապրիլի 7-ն ու մայիսի 8-ը կանանց հանդեպ դիսկրիմինացիայի օր։ Դա իմ վստահ համոզմունքն է, բայց ես չեմ ուզում իմ համոզմունքը վերածել օրենսդրական նախաձեռնության, որտեղ ինչ որ խավի, այդ օրը գեղեցիկ տոն է, որ ինձ կակաչ են տալի, բանտիկ են տալի, սրտիկ են տալի, հիմա ինչի մարդկանց զրկել այդ հաճույքներից։ Էնպես որ ես կարծում եմ, որ հայ կինոն իր մեծ ժառանգությամբ արժանի է ունենալու իր օրը, սա կինոարվեստի աշխարհի ներկայացուցիչների, հայ կինոարվեստի խոսքներ, մեսիջներ, որ փորձեցին ին որպես պատգամավորի միջոցով ներկայացնել խորհրդարանին, եւ ես շատ ուրախ եմ, որ մենք շատ ճիշտ ավանդույթ ենք դնում մեր խորհրդարանում, որ կառավարության տեսակետը, այո, խորհրդարանի նաեւ նույն կառավարության մեծամասնության համար կարող է լինել վիճելի, վիճարկելի եւ նաեւ շատ դեպքերում ոչ ընդունելի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Զորաբյան, ես արձանագրենք, որ հետո հակառակ բնդումները չանենք էլի։ Դակելու մաս։ Չէ, մարտի 8-ի մասով ես ձեզ պաշտոնապես միանում եմ, Տիկին Զորաբյան։ Անցնենք հաջորդ հարցի։